մեր ընկերների մեջ, ովքեր առողջ են, բայց ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից, բայց տեսնում ենք, որ իրենց առօրյա կյանքում նրանք մեր պես կամ մեզանից առողջ ապրում են։ Այ ախպեր ջան, հենց չես հեռու, ախպերդ։ Ախպերդ օրինակ ինչ հիվանդ է։ Հա, փող ա շատ սիրում։ Դրա համար էլ նոյեմբերի 7-ին մի քանի միլիոն դոլար կանխիկ գումար գրեվեր են վերցրել, իր հիվանդ է, հա, դե փողի հիվանդ է, հա, փողի մեռած։ Հա, դրա համար է երևի ազատվեց զինվորական խեշտական Պետրոս փող շատ են սիրում։ Սրանք փող շատ են սիրում, ժառանգական է, սրանց հերն էլ էր այտենց։ Փող սիրում են ախպեր, էս մարդիկ փող սիրում են։ Դե դեր ժառանգաբար անցնում է, էլի, թոշակառուի փող կլինի, էդ էլ են սիրում, բանի փող կլինի, ասենք թե զինվորի փող կլինի, սիրում են, փող են սիրում։ Ու ասենք թե այնքան են սիրում, որ հիվանդանում են ու այդ հիվանդությունից ազատվում են, բան։ Մի հատ չես ասում, բա մենք ասում ենք կաշառք մի տվեք, խնդրում ենք էլի կաշառք մի տվեք։ Բերեք այն կաշառքի փող, օրինական մուծեք, որ մենք տանք ադրբեջանցիներին։